Բարձրագույն դատական խորհրդի անդամի տեխնացու Գրիգոր Բեկմեզյանը համարում է, որ դատական համակարգն այժմ ճգնաժամի մեջ է։ Ըստ նրա, ԲԴԽ անդամների հրաժարականները փաստում են, թե ինչպես է աշխատել կառույցը։ Իմ կարծիքով հրաժարականների շարանը արդեն մեզ հուշում է, թե ինչպես է աշխատել բարձրագույն դատական խորհուրդը։ Այսինքն, եթե իրանք էլ հասկանային, որ իրենք լավ են աշխատել եւ արդյունավետ, չէ լինի այս հրաժարականների շարանը, բացի այդ չէ լինի այս կոնֆլիկտը, որ եղավ դատարանների բարձրագույն դատական խորհրդի միջեւ։ Բեկմեզյանի պնդմամբ ԲԴԽ-ն վերջին ժամանակահատվածում դատական համակարգում մեծ գործ է կատարել, բայց 1 տարին բավարար չէ հստակ գնահատական տալու համար։ Նա կարծում է, որ ԲԴԽ-ն անսպասելի անկախ է եղել եւ չի հասկացել, ինչ է պետք անել։ Այս անջրպետը առաջացավ դրական առումով ասում, հա, անջրպետ իշխանության եւ դատական համակարգի միջեւ, այսինքն դատական համակարգը սկսեց այլևս ծուցումներ չստանալ իշխանությունից, որի հետևանքով դատական համակարգ ներկա իշխանությունից, որի արդյունքում դատական համակարգը այլևս սկսեց մտածել, բա ումից ստանանք, եթե ինքը սովոր է ստանալու որոշակի հանձնարարականներ, հիմա չկա հանձնարարական տվողը, ումից ստանա հանձնարարականներ։ ԲԴԽ-ի անդամի տեխնացուն համարում է, որ խորհրդի եւ դատարանների միջև գործընկերային հարաբերություններ այդպես էլ չեն եղել, քանի որ ԲԴԽ-ն իրեն դիտել է որպես վերահսկող սուբյեկտ։ Նախ եւ առաջ մենք պետք է կարգավորենք դատական խորհուրդ, բարձրագույն դատական խորհուրդ հարաբերությունները, այսինքն դասական դատական խորհուրդ եւ բարձրագույն դատական խորհուրդը պետք է լինեն որպես մեկ միասնական դատական համակարգ։ Այս հանդիպմանը զուգահեռ հրաժարականի դիմում ներկայացրեց բարձրագույն դատական խորհրդի անդամ Սերգեյ Մեղրյանը։ Նա հայտարել է, որ երբեք կախված չի եղել ու կախված չէ որևէ քաղաքական ուժից, մարմնից կամ անձանցից։ Նվիրված է եղել իրավունքի գերակայության սկզբունքը ներդնելու գաղափարին, սակայն հրաժարական է տալիս։ Բարձրագույն դատական խորհրդի հանդեպ անվստահության մթնոլորտը վերացնելու նկատառումով նպատակարմար չեմ գտնում իմ հետագա աշխատանքը բարձրագույն դատական խորհրդի անդամի կարգավիճակում։ Օրվա երկրորդ կեսին հրաժարականի դիմում ներկայացրեց նաև բարձրագույն դատական խորհրդի անդամ Արմեն Բեկթաշյանը։ Մինչև այս մայիսի 24-ին հրաժարական էր տվել ԲԴԽ նախագահ Գագիկ Հարությունյանը, երկու շաբաթ անց ԲԴԽ նախագահի պարտականությունները կատարող Գևորգ Դանիելյանը, նախորդին ԲԴԽ անդամ Արմեն Խաչատրյանը։ Բարձրագույն դատական խորհրդի անդամների թվի անբավարարության պատճառով ԲԴԽ այսօրվա նիստը չկայացավ։ Զորափարյան, ժամը լրատվական։